Ծով, ինչպե՞ս եղավ, որ դու դարձար սեբաստացի։ Որովհետև ես շատ սիրեցի և եկա այստեղ, որովհետև այստեղ շատ հետաքրքիր բաներ էին անում։ Էլ դուք եկաք ծանոթացաք, հա՞։ Հա։ Դու Արտաշեսը նկատի ունես, թե ով, կպատմես։ Ոնց եկանք ծանոթացանք։ Մամաս եկել է և այստեղ աշխատել է։ Ահա։ Մայրիկը ծանոթ էր Սեբաստացի կրթահամալիրին, չէ՞։ Այո։ Հետո ձեզ բերեցի, ծանոթացրեցի։ Եվ ես տեսա մեկ արջանին, որ այդ արջանն է, և շատ մտածեցի և իմացա, որ Մխիթար Սեբաստացին է։ Ուզեցի գնալ այդ դպրոց։ Արձանի համար ես գնացել դպրոց։ Հա, էս դպրոցը։ Պահի տեսնենք։ Պահի։ Ահա, դպրոց ա նկարել, Ծովինարը, ահա։ Սա ինչ է, գիրք։ Այո։ Գիրք ես պատրաստել։ Մեկ էջանոց գիրք։ Ո՞վ է մեջը։ Ո՞վ է։ Դուք գուշակեք։ Դպրոցի ներսում աշակերտ։ Չէ, չէ։ Հələ ցույց կտաս ով է, տեսնենք։ Սեղ պապին է։ Որ, օ, որ պապին։ Սեբաստացի պապին։ Այ, ես։ Մխիթար Սեբաստացին։ Այո։ Շատ հավես ես նկարել։ Ծով, մի րոպե պահես։ Ո, շատ լավ է։ Մայրիկս մի օր տարավ այնտեղ։ Խոստացան և ես գնացի առաջին անգամ 5 տարեկանների խումբ։ Եվ հետո մեծացա, գնացի տարիներ խումբ։ Հետո իմ ծնունդը այնտեղ արեցի, դառա 6, և հետո գնացի դպրոց։ Եվ չգիտեի, որ ինձ նվերներ էին տալու դպրոցական։ Հա, տվեցին։ Հա, տվեցին։ Օրինակ, պայուսակ, լանչ, ջրի շիշ։ Lunch box, հա, ճիշտ է, ջրի շիշ։ Lunch box։ Եվ այն ինչ։ Մայրիկս նվիրեց տուփ, գրծակ, տական։ Եվ սկսեցիր սովորել, չէ՞, դու։ Այո, կավագործություն, նկարչություն, երաժշտություն, բնություն և տերև։ Եվ տերև։